Ուրը միացնում եք Ինչպես եւ խոստացրի, մենք նորից ունի եթերում ենք Իմ հյուրն է Ազատություն կուսակցության ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Նիկ Իսագուլյանը, բարև ձեզ պարոն Իսագուլյան։ Դեպքերը շատ արագ են զարգանում, խոստացել է որ պիտի հրաժարական տա, հրաժարական տվեց Նիկոլը, բայց այդ հրաժարականը ունի շարունակությունը հետեւյալ է մարդը շարունակում է մնալ վարչապետի պաշտոնակատար, իրավաբանները դեռ 3 էլ այսօր էլ արդեն շարունակում են բարձրաձայնել, որ օրենքի խախտում է տեղի ունենում, առանց քիչ առաջ եթե հետևում էիք մեր հյուրներ, իրավաբան ազգային ժողովի պատգամավոր Գևորգ Պետրոսյան ասաց, որ շատ արագ պետք է դատախազությունը սրա հիման վրա գործառույցի եւ եթե ինքը հանկարծ այսօր գնա աշխատանքի ինչ որ հրամաններ կատարի նիստեր եւ այլն ապա իրեն հասնում է 15 տարվա ազատազրկում քիչ առաջ հայտնի դարձավ որ Նիկոլ Փաշինյանը այո ինչ որ հրաման է ստորագրել շնորհիվ գործից ազատելու չէ նշանակելու որոշում ինչ որ որոշում է կայացրել բայց կարծեմ այս ժամանակահատվածում այստեղ իրավաբանն ասած ինձ կօգնի ինքը չի կարող չէ աշխատանքից հեռացնել կամ ընդունել ոչ նշանակել ոչ ազատել իսկ այս որոշումը ինչ է նշանակել իսկ այս որոշումը արդեն իսկ միջամտությունը այս մարդը շարունակում է հանցագործությունների շարք խնդրեմ պարոն Իսագուլյան Եվ դե գիտեք, դրանից առաջ ինչ հայտարարեց, եթե հանկարծ համարձակվեն խորհրդարանի ընդդիմադիրները տեխնացու առաջադրեն, ապա ես արագ առաջադրեմ եւ նորից կընտրվեմ։ Սա նշանակում է, որ կա որոշակի պայմանավորվածություն խորհրդարանական ընդդիմության հետ, ինչի մասին պարոն Բագրատյանն էր բարձրաձայնեց, դուք էլ խնդրեմ, հարցերը հնչեցրեցի, որ դուք ազատ խոսեք։ Ընդամենը մի քանի օր առաջ ես ձեր տաղավարում Սահմանադրության հստակ 11 հոդվածներ էր, որոնք հստակ ցուցանում էին հետեւյալը, որ հրաժարականից հետո վարչապետի պաշտոնը մնում է թափուր եւ վարչապետը չի կարող պաշտոնավարել որպես պաշտոնակատար։ Սրա մասին շատ հստակ է ասվել։ Դրա մասին ինքը բազմիցս ասել, ուրեմն այն իրավաբանները, որ այսօր խորհուրդ են տալիս եւ պնդում են, որ ինքը կարող է մնալ պաշտոնակատար, 18 թվականի նույն իրավաբանները Նիկոլ Փաշինյանին համոզում էին, ասում էին, բացատրում էին եւ ապացուցել էին, որ Սերժ Սարգսյանը հրաժարականից հետո չի կարող մնալ պաշտոնակատար։ Ուրեմն այդ իրավաբաններն էին Սեդա Սաֆարովը, ուրեմն այնտեղ դատախազ այսօրվա գործող դատախազը Արտուր Դավթյանը, ուրեմն Մակյանն է, չգիտեմ, ընդ նախկինում դրա հայրը Սահմանադրություն գրող էր, էլի մարտի 1-ի գործով անուններ, ազգանուններ այդ, ուրեմն բոլոր են իրավաբանները, որ 18 թվականին Նիկոլի շուրջը պտտվելով Նիկոլին ապացուցել էին, Նիկոլն էլ 100%-ով համոզված, որ չի կարող պաշտոնակատար մնալ հրաժարական տված, ուրեմն վարչապետը իլուր աշխարհի ուրեմն կատարել է հետեւյալ հայտարարությունը։ Ես գիտեմ, որ սա այսօր այս հոդվածը դնում են, բայց ցավում եմ, որ միջև ուրեմն Նիկոլը պիտի ասի, որ մեր իրավաբանները համարձակվեն, սկսեն ասել, որ այս արդեն Նիկոլն է ասում, որտեղ մեր իրականության մեջ Նիկոլը բարձր է օրենքներից, բարձր է սահմանադրությունից, բարձր է դատարանի վճիռներից, դատավճիռներից ու որոշումներից, այսինքն Նիկոլը ամեն ինչ է։ Հիմա այս Նիկոլն է ասում։ Ժամանակավոր պաշտոնակատար։ Այսօր իրավաբանները վերլուծելով Հայաստանի օրենսդրությունը արձանագրել են, որ վարչապետի հրաժարականի պարագայում չի կարող լինել վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար։ Իվա դուք բոլորդ ուրեմն լսեցիք Նիկոլ Փաշինյանին, որը 18 թվականին բարձր, ամենաբարձր ամբիոնից հայտարարում էր, որ չի կարող մնալ որպես պաշտոնակատար որևէ մեկը, որը հրաժարական է տվել ի նկատի ունենալով հատկապես ուրեմն վարչապետ Սերժ Սարգսյանին։ Հիմա հանկարծ չգիտեք ինչու, նախ մեկ անգամ իրանք կոպիտ խախտեցին 18 թվականի դեկտեմբերին, երբ որ նա հրաժարական տվեց ու մնաց, դրա համար ես հայտարարում եմ, հայտարարել եմ եւ շարունակելու եմ հայտարարել, որ ներկա գործող ազգային ժողովը ուրեմն ոչ լեգիտիմ է։
Այսօր գործադիր իշխանությունը ոչ լեգիտիմ է, նրանց կայացրած բոլոր որոշումները ոչ լեգիտիմ են։ Այսինքն նույնիսկ այն, որ իրանք Սահմանադրական դատարանի նախագահ եւ այլը փոխեցին, դրանք բոլորը ոչ լեգիտիմներ են։ Իմիջայլոց, դա էլ ասա, որ այն օրերի իրավաբանների թվով, որոնք Նիկոլին ասել էին, որ չի կարող պաշտոնավարել, այն Գրիգորյանն էր ինչ ոչխար էր, որ դարավ Սահմանադրական դատարանի անդամ։ Դա Վահե Գրիգորյան ամենամեծ, տիտանական, տիեզերական, չգիտեմ ինչական, իրավաբան Գագիկ Ջհանգիրյանը, Անդրանիկ Քոչարյանը, դրանք բոլորը այդ օրերին բերանները ուրեմն կիլոմետրերով բացած գոռում էին, որ չի կարելի, որ հրաժարական տված է եւ Նիկոլ Փաշինյանը ահա այս բարձրագոչ հայտարարությունը արեց։ Հիմա որպեսզի Իրեք ուրիշ բառեր չես կարող անում օգտագործել, Լանջելա ջան։ Քանի որ դուք բոլորդ էլ արգելում եք ինձ ինչ-որ բառեր ասել, ես իրավունք ունեմ, չէ, հայերեն, հապավումներ ասելու։ Հիմա օրինակ տեսեք, ես ոնց եմ բնութագրում Նիկոլ Փաշինյանի այն իրավաբանների, ովքեր են ժամանակ խորհուրդ են տվել Նիկոլին, որ չի կարող շարունակել պաշտոնավարելը, դրանց բոլորին անվանում եմ բարձր որակավորման զազրախոսի տղաներ։ Խնդրում եմ, ես վաղը մյուս օրը գիտեմ պետք է դատի տան եւ այլն։ Ուրեմն դրանց բոլորին համարում եմ բարձր որակավորման զազրախոսի տղաներ։ Հապավումը վլում է բոզի տղաներ։ Անժելա ջան, խնդրում եմ ինձ չդատապետել, չասել ինչ ես ասում բոզի տղաներ։ Տղամարդը, եթե մի բան է ասել այսօր, հաջորդ օրը փոխում է իր կարծիքը, ինքը առնվազն բոզի տղա է։ Բարձր որակավորման զազրախոսի տղա։ Հիմա Նիկոլը 18-ին ուրիշ բան է ասել, հիմա ուրիշ բան է ասում։ Դե լավ, ինձ ինչ եք ուզում, ես հիմա ոնց բնութագրեմ այդ մարդու ասածն ու արածը։ Բարձր որակավորման զազրախոսի տղա, հապավումը բոզի տղա։ Սա է, հաջիկա մենք հարությանը հստակ ասեն, որ այդ մարդիկ երեք ասել են մեկ բան, այսօր ասում են մեկ ուրիշ բան, վաղը կասեն ընդհանրապես ուրիշ բան, եւ մենք ինչ է պարտավոր ենք այդ մարդկանց ասածները որպես հալածյուղ ընդունել։ Դրա համար ես մեզ խորհրդարանական այն իրանց դիմադիր հռչակած Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, Լուսավոր Հայաստան է կոչվում այդ մեկը։ Կուսակցել ունեն ղեկավարներ տիտանական, Գագիկ Ծառուկյան եւ այդ Դմոնը Մարուկյան։ Բա դուք ձեզ համարում եք բան։ Հստակ մարդը ինքը արդեն ինքն է ասում, որ հրաժարական տված վարչապետը չի կարող մնալ որպես պաշտոնակատար։ Լավ օրենքներին չեք հավատում, թեկած ունենաք։ Ձեզ ընդդիմադիր եք հռչակել էլ թեկած ունենաք։ Բա հիմա Նիկոլ Փաշայի ասածը, այդ բարձր որակավորման զազրախոսի տղու ասածը, բոզի տղու ասածը, ինքն էլ է չի ասում, որ հրաժարական տված վարչապետը չի կարող մնալ պաշտոնակատար։ Այդքան դες բան ասե պարոն Իսագուլյան, ինչ ասես ասում է, հետո հրաժարվում է։ Չէ, հիմա ասել է։ Հիմա տանեն, էսի դեն տան, ասեն այ բարձր որակավորման զազրախոսի տղա։ Էս քո ասածն է։ Քո ասածի հիման վրա դու չես կարող շարունակել պաշտոնավարելը։ Այս ժամանակ որ իրավաբաններն են քեզ դա ասել։ Ասել է գլխավոր դատախազ այսօրվա գործով, աննազգանն ոնց է։ Արթուր Դավթյանը, Գագիկ Ջհանգիրյանը, այն որ գնաց Սահմանադրական դատարանի Վահե Գրիգորյանը, Ստոպա Սաֆարովի քույրիկ թուրք, ուրեմն Սեդա Սաֆարովը, ուրեմն չգիտեմ դեռ էլի իրավաբաններ կան։ Մեկը կա է նախկին Սահմանադրություն, որ գրել էր մեր ժամանակ էլ պատգամավոր էր, դրա տղեն էլ 2008-ի մարտի 1-ի գործով էլ անցնում է որպես փաստաբան։ Դրանք բոլորը բերանները, ասեմ, կիլոմետրերով բացած գոռում էին, որ Սերժ Սարգսյանը չի կարող մնալ պաշտոնակատար։ Եվ ի պատիվ Սերժ Սարգսյանին մարդը չմնաց պաշտոնակատար։ Պաշտոնակատար դարձավ, ուրեմն Կարեն Կարապետյանը։ Հետագայում 18 թվականի դեկտեմբերին այս բոլոր իրավաբանների կարծիքները փոխվեց։ Քանի որ իրանք բարձր որակավորման զազրախոսի տղաներ էին, այսինքն բոզի տղեկ էին, իրանք բանը փոխվեց տեսակետը, որ չէ կարող է մնալ։ Ես նորից եմ կրկնում, բոլոր այդ տղամարդիկ, կանայք, ով ուզում են լինել, ովքեր
Այսօր ասում են մեկ բան, վաղը իրենց ասացի ճիշտ հակառակն են պնդում, դրանք առնվազն բոզի տղերք են, բոզի զավակներ են, բոզի դստերեր են, բարձր որակավորման զազրախոսի ուրեմն թուլեք է։ Տեսեք ինչ ասում եմ, հետաքրքիր է, ինքը սովորաբար այսպիսի բան որ ասում են, ինքը ասում է, դա զազրախոսում են, չարախոսում են, այդպիսի բան չէ։ Հիմա ինչ սեփական ասած խոսքերին, ինչ պատասխան։ Դրա համար ես իրանց հատուկ կարգավիճակ եմ տալի։ Բարձր որակավորման զազրախոսն է։ Օրինակ բարձր որակավորման զազրախոս է նաև Հայաստանի Հանրապետության մեռած չթաղած նախագահ Բոզի տղա բանը Արմեն Սարգսյան։ Էլի բարձր որակավորման զազրախոս է։ Տեսեք ոնց է խոսում, գնացել էր Սյունիք Թաթոյանի հետ, թե Թաթոյան քեզ ժողովուրդ հարգում է։ Դու այդ բարձր որակավորման զազրախոսի տղու հետ քեզ գնացել Սյունիք։ Եթե նա Հայաստանի Հանրապետության նախագահ է, այդ բարձր որակավորման զազրախոսի տղա նախագահը, Բոզի տղա նախագահը, պետք է հիմա ասի, ընկերներ, սահմանադրական կարգի պահապանը ինքն է։ Սահմանադրության պահապանը ինքն է։ Ինքը պետք է ասի, որ այլևս Նիկոլը շարքային քաղաքացի է, պաշտոնակատար չի, ի դաչայից դուրս գա, գնա վեր ընկնի իր երրորդ մասի տանը, թե չէ իրան պետք է տանեն կողեն վանքի խուցը, որ չտեսնի Աննայի իր կնոջ դեմքը, հասկանում եք։ Հիմա ոչ բացատրես այս մարդկանց, նորմալ մարդկային բառերը իրանց համար անհասկանալի։ Մի քանի օր առաջ ես ձեր մոտ սահմանադրության, օրենքների բոլորեն հոդվածները բերեցի, որոնցով ինքը չի կարող մնալ պաշտոնակատար։ Իմ հետ սկսում էին վիճել այս նույն Նիկոլյան իրավաբանները։ Հիմա Նիկոլի հետ է վիճել, Հիմա Նիկոլն է ասել, մարդկանց թվում է ախր չեն հասկանում, տեխնիկայի դար է, ձայնագրվում է, տեսագրվում է։ Ինձ այս տեսագրություն ուղարկել են Ղազախստանից Ղազախստանի հայերը։ Եվ ասում են, պարոն Իսագուլյան, բա այս տղեն, այս բարձր որակավորման զազրախոսի տղա Նիկոլ Փաշինյանը հստակ ասել է, որ չի կարող հրաժարականից հետո մարդը մնալ պաշտոնակատար։ Ինչի իր ասած իրան դեմ չեք տալիս։ Ասում եմ դեմ տվողը տիլինի բարձր որակավորման զազրախոսի տղա Արմեն Սարգսյանը։ Կամ դատախազը նույն է։ Դատախազը։ Որակավորման ոնց է։ Ջանգիրյանը։ Իրանք իմ քայլականները։ Հասկանում եք, իրանք պիտի դեմ տան իմ ասեն տղա ջան, այ բարձր որակավորման զազրախոսի տղա։ Դու ես չէ հայտարարել, որ Իջալուս նաև ազգային ժողովի երկու խմբակցություն կան դիմադին են, նրանք ինչ են մտածում։ Դե հիմա այդ եմ ասում, եթե Մարուքյան է, դե Մարուքյան, մեծ Մարուքյան, Տիեզերանավային Մարուքյանը, իրան համարում է ընդդիմադի, թող բարձրանա հիմա, ու ասի այդ ցավը տանը։ Ձեզ համարեք թագուհի, բանա իրան համարում է ընդդիմադի։ Ով։ Մարուքյանը։ Դե հիմա Մարուքյանը, այմա դա էլ է բարձր որակավորման զազրախոսի տղա։ Բայց հիմա մարդը իրան հայտարարել է ընդդիմադի, թող էլի ասի, ես ճառը հանի, ազգային ժողովի ամբիոնից պահի հետ իմ քայլական ոչխարների, ասի արա ես ձեր տերն է ասում, ձեր բարձր որակավորման զազրախոսի տղա Նիկոլ Փաշինյանը, Բոզի տղա Նիկոլ Փաշինյանն է սա ձեզ ասում, ախպեր հետևեք ձեր Աստծո, ձեր Մովսեսի, ձեր չգիտեմ ինչի ասածների։ Հիմա ես չգիտեմ այսքանից հետո, օրինակ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի աթոռը զբաղեցնող այդ հանցագործը։ Ինչու քրեական գործ չի արվում։ Հենց այսօր եթե Նիկոլը մտել է կառավարություն ու շարունակում է չունենալով որևէ լիազորություն պաշտոնավարել։ Դե եթե դատախազին ասենք հասնում է իր հանցանքների համար 10 տարի, մեզ ինքան շատացեց, հիմա դատախազն էլ աշկից վերջում ծմա։ Չէ, բոլորը, հիմա Արմեն Սարգսյանը է, մեռած չթաղած նախագահան, ասել, իմ ընկերոջ տղան շատ է սիրում, որ նրան ասում եմ Գոմիկի պապա։ Այդ Գոմիկի պապա Արմեն Սարգսյանը, թող էլի վերցնի նայի ես Նիկոլի ասածը։ Կաչի Նիկոլին ասի արա, ես դու ես ասա այդ բարձր որակավորման զազրախոսի տղա։ Դու ես չի ասում, որ ես չեմ կարող պաշտոնավարել, որտեղ եթե Սերժ Սարգսյանը վարչապետ էր, չէր կարող պաշտոնավարել, դու առավել ևս չես կարող պաշտոնավարել։ Ես նորից եմ ասում, սպասում եմ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի, Հայաստանի Հանրապետության մեռած չթաղած նախագահի, մարդու իրավունքների պաշտպանի բոլորի, ախպեր արձագանքեք սրա, արձագանքեք այս տխմար արարածի ասածների։ Հիմա մարդը չունենալով
որևէ իրավական հիմք պիտի վարի կառավարության նիստեր, պիտի որոշումներ կայացնի որպես վարչապետ։ Այդ ոչխար նախագահին պիտի ասել տղա ջան, դու արդեն հրամանագիր ես ստորագրել, որով ընդունել ես այդ մարդու հրաժարականը։ Ըստ սահմանադրության 158-րդ հոդվածի այդ պարագայում վարչապետի պաշտոնը մնում է թափուր, թափուր նշանակում է դատար, որտեղ մարդ չկա եւ այլ։ Այսինքն փոխվարչապետերից մեկը պիտի։ Հիմա պաշտոնակատար պետք է մնացած անդամները ոչ մեկը դեռ հրաժարական չի տվել։ Դրա համար էլ սահմանադիրներ, օրենսդիրներ նրանց հստակ ասում են, նրանք իրենց պարտականությունները կատարում են մինչև նոր կառավարության ձևավորումը։ Հիմա սա շատ հասկանալի, շատ տրամաբանական, ոնց է հիմա Նիկոլը մնալու պաշտոնակատար։ Եվ ոնց ենք համարելու, որ հակաօրինական, հակասահմանադրական ճանապարհով հիմա անցկացվելիք ընտրությունները վաղը պիտի հռչակվեն լիգիցի։ Դրա համար ես ուզում եմ արտահայտվի Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյան, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյան, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, թող արտահայտվեն։ Հիմա չգիտեմ այդ երկու ընդդիմադիր խմբակցությունները թող արտահայտվեն, հստակ ասեն այդ մարդը, եթե իրանք կասեն, որ ինքը մնում է պաշտոնակատար, իրաց պիտի դեմ տալ սա ու ասել տղա ջան, բա դուք եք ուզում դառնալ բարձր որակավորման զազրախոսի տղեկ։ Սա շատ կարևոր հարց է, Անժելա ջան։ Եթե մենք չենք կարողանում մեր ներսում այս հարցերը լուծել, հայրենիքը մեր համար արժեք չի։ Այդ ոչխարը իր այդ հրաժարականի ուղերձում Արցախի հանրապետության մասին է խոսում։ Այ բարձր որակավորման զազրախոսի տղա, այ բոզի տղա։ Հələ մի հատ Արցախ գնա։ Տեսնեք կարողանում ես դա Արցախ գնալ։ Արցախում էլ չար ասել, որ Արցախը Հայաստան է ու վերջ։ Կնիկդ կարողանում է գնալ ընդ չայ խմել Շուշիում Մեհրիբան Ալիևայի հետ։ Աղեր բաներ կա, որ մենք պետք է անպայման հաշվի առնենք եւ ի նկատի ունենանք։ Տեսնում եք, որ այս մարդիկ որևէ սկզբունքայնություն չունեն, թքած ունենան ցանկացած օրենքի վրա, թքած ունենան դատարանի որոշումների վրա, դատարանի վճիռների վրա, ամեն ինչի վրա թքած ունեն եւ գնում են ընտրության։ Հիմա ոնց վստահ լինենք, Անժելա ջան, որ այդ ընտրությունները լինելու են արդար։ Ես չեմ կարող նման ձևով պատկերացնել, որ մենք կարող ենք գնալ արդար ընտրությունների։ Ինչ է տեղի ունենում աշխարհում։ Տեսեք, հիմա սկսելու են շեփորահարել ցեղասպանության ճանաչումը Բայդենի կողմից։ Ընկերներ, ցեղասպանության ճանաչման հետ կապված ես զարմանում եմ, որ բոլորը այնքան ոգև, այո, շատ լավ է, շնորհակալություն, որ օգտագործեց ցեղասպանություն եզրույթը, բայց դա դեռևս օրենք չի։ Ուրեմն մինչև երկու պալատները հստակ են, եթե ինքը կստորագրել են փաստաթուղթը, որ չստորագրեց Տրամպը, ապա դա միանգամայն ուրիշ բան է նշանակում։ Հիմա այս ոգևորության տակ էլ փորձելու են էլ ինչ-որ խնդիրներ լուծել։ Այդ ընթացքում Սյունիք էր գնացել։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանին խնդրում եմ, որևէ քայլ անելուց առաջ մի քիչ մտածել։ Մեռած չթաղած հայրենիքի դավաճան Արմեն Սարգսյանի հետ։ Արմեն Սարգսյանը այսօր Հայաստանում կառավարում է բոլոր գործընթացները։ Եվ ծրագիր կա, Արմեն Սարգսյանը ամենայնպես այդ ծրագիրը ունի, որ հաջորդը որոշել են իշխանության բերել մեկ ուրիշ տականքի Էդմոն Մարուքյանը։ Հիշում եք Էդմոն Մարուքյանը, որը 18 թվականին հոգով սրտով դեմ էր ռեյտինգային, ուրեմն ընտրակարգին, հանկարծ այս անգամ պայքարում էր ուրեմն ռեյտինգային ընտրակարգը պահելու համար։ Բավականին լուրջ գումար է ստացել Էդմոն Մարուքյանը Արմեն Սարգսյանի միջոցով։ Եվ Արմեն Սարգսյանի հետ համագործակցված աշխատում է, շատ մեծ գումար են ստացել։ Գումարի աղբյուրը այսօրվա դրությամբ Սորոսի թուրքերի մյուս թևը ակտիվացել է եւ դա արվում է հիմա Արմեն Սարգսյան, Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն էլ հիմա հանկարծ Նիկոլին ինչ-որ բան։ Դե aber այդ փողերով ինք արդեն նույնիսկ պայմանավորվել էին, որ մարզերում ռեյտինգայինով ովքեր պետք է անցնեն ամեն մեկին քանի միլիոն դոլար պետք է փող տան, որպեսզի կարողանա Էդմոն Մարուքյանի ծրագիրը կամ Արմեն Սարգսյանի եւ նրանց հովանավորող օտարերկրյա հատուկ կառույցների ծրագիրը հետեւյալն է։ Իբրև Քոչարյան եւ Նիկոլ Փաշինյան իրար կզարգեն,
իրար կոչնչացնեն, իսկ այդ արանքից Փյունիկի նման դուրս կգա ուրեմն Արմեն Սարգսյանի։ Արմեն Սարգսյանը քան հակասահմանադրական բաներ արել, թող մի հատ տեսնենք։ Դե Արմեն Սարգսյանը իմ այն ցանկություն ուներ, որպեսզի Էդմոնդ Մարուկյանը։ Իսկ ապրեցուն Արմեն Սարգսյանն էլ կանգնում ասում է թող հրաժարական տա Նիկոլը, հաջորդ օրը ուրիշ բան ան, գրում է հանդիպում է։ Ասում Արմեն Սարգսյանը ավելի բարձր որակավորման զազրախոսի տղա է։ Ինքը բարձրագույն որակավորման, այսինքն բարձրագույն բոզի տղա։ Լոնդոնյան միջավայրից իջած, ոչ թե Իջևանից իջած։ Իջևանից եկած։ Պետք է հաշվառել, որ Արմեն Սարգսյանն այդ մարդն է։ Իմ Արմեն Սարգսյանը Կուգլավոդի նման բոլորին խաղացնում է։ Բոլորին է խաղացնում։ Դուք նայեք մեր ընդդիմադիր մամուլը, ասել եմ, կասեմ, շարունակելու եմ ասել։ Բոլոր ընդդիմության հակակշռի տակ եղած մամուլը քարոզ է անում, անհասկանալի ձևով։ Արմեն Սարգսյանին եւ Էդմոնդ Մարուկյանին։ Բացեք նայեք իրանց եթերները։ Չէ, մենք ասում եմ 95%-ը, մենք այն 5%-ի մեջ ենք ես ուզում։ Հասկանում եք։ Մնացածը բոլորը հիմա կարող է անում են անգիտակցաբար, դա գիտաբար։ Չի բացառվում, որ Արմենը իրանց էլ է փող վճարում, իրանք այդպես բաներ են անում։ Նայեք եթերը նորից եմ կրկնում։ Անընդհատ կամ Մարուկյանն է, կամ իր ֆրակցիայի անդամներն են խոսում, Արմեն Սարգսյանի բոլոր միջոցառումները գովազդվում են օտիտո, իբրև թե մեր պատե բացասական ինչ-որ բառեր են ասում, բայց դա կեղծիկի ուրեմն բանից է, բոլոր ընդդիմության մամուլի միջոցները, բոլոր նրանք, ովքեր որպես հեռուստատեսություն սփռվում են։ Ես սա ասում եմ, թող ինձ ասեն ոչ, մոնիտորինգ անեն, իրանց եթերները նայեն։ Երեք օրինակ, ամբողջ օրը Էդմոնդ Մարուկյանն էր, իրանց սոցցանցերով, իրանց հեռուստաեթերներով, ինչը ասել է, որ մենք հավատարիմ մնալով մեր պայմանավորվածությանը Նիկոլ Փաշինյանի հետ չենք դնելու տեխնացու, որպեսզի լինեն նոր ընտրություններ, որտեղ այդ ոչխարին էլ համոզել է, որ հետ էլի դատվում է, որ գիտես ինչ հաջորդ վարչապետը դու ես լինել, եւ դա արել է Հայաստանի մեռած չաղած Արմեն Սարգսյանը, այդ բարձրագույն որակավորման զազրախոսի տղա։ Ես հատուկ եմ ես բառը շատ կրկնում, որ հետո չասեն, որ բոզի տղա էսի նկատի ունեն մենք ֆուրը չէ։ Բարձր որակավորման զազրախոսի տղա այդ հապավումով ուրեմն իմ ասելիքն է, որ իրանց հասցեին, ես ասում եմ։ Սա է Արմենը Սյունիք է գնաց։ Այդ պահի նույն զուգահեռ Սյունիքում է ուրեմն Միացյալ Նահանգների դեսպանը, Նիկոլն էլ հետո գնում է։ Հետո ընդեղ մի հյուրանոցում գաղտնի հանդիպում է տեղի ունենում ամերիկյան դեսպանի Արմեն Սարգսյանի եւ մյուսների միջեւ։ Լավ ինչի է ուղղված այս ամեն ինչը։ Ինչ է մտածում մեր հայ ժողովուրդը։ Արդյոք էլի իր համար, եթե Նիկոլի խոսքը իր համար օրենք է, ապա խնդրեմ հետևեք Նիկոլի խոսքին։ Դուրս եկեք հրապարակ, ասեք այ բարձր որակավորման զազրախոսի տղա։ Դու մեզ ասել ես, որ հրաժարական տված վարչապետը չի կարող մնալ պաշտոնակատար։ Եթե խոսքդ փոխում ես, մեր մոտ խոսք փոխողներին ասում են բոզի տղա։ Եթե դու բոզի տղա ես, մենք բոզին ընտրող չենք։ Բոզի տղուն ընտրող չենք։ Խնդրում եմ սա, կներես Անժելա ջան, ես քանի որ բարձր որակավորման զազրախոսն է, իմ հապավումը, հիմա շատերը լսում են ու ասում են Իսագուլյանն էս ինչ է ասում։ Ես ուզում եմ հարությունը ֆիքսի իր մեջ։ Ֆիքսի թե կա երկրորդ ծրագիր Էրդողանի եւ Սորոսի կողմից։ Այո, հիմա տես, հաղթողների նախկիններին այսպես կոչված։ Բերել են, հակադրել են պարտվողների հետ եւ մեր հարությանն ասում են պարտվողը ավելի լավ է քան հաղթողը։ Հներ, սևեր, գիտեմ ինչ ասեցին, թալանչիներ, աբեկիչներ։ Հիմա պարտվում է նրանք հաղթողներն էին, հիմա պարտվողները հերիք չի իմ այս բարձր որակավորման զազրախոսի տղեկը, իրաց դրել են սահմանադրության, օրենքների, դատարանի որոշումների, վճիռների տեղը, ու ինձ էլ ասում են ոչ մեկին մի վիրավոր, բա մեր հանրությունը ուզում է հասկանալ ում հետ գործ ունի, հիմա ես բացատրում եմ, սիրելի հայ ժողովուրդ, դու գիտեք խոսք փողող տղեն ինչ տղա է, Ականջը կաջի վանոյի, այդքան քննադատում են, շատ հանճարեղ բան ասում են, Երևանում այսքան բոզ չկար, այսքան բոզի տղա որտեղից եղավ։
Այս բանը նկատի։ Հա, բարձրագույն որակավորման զազրախոսի։ Խնդրում եմ ուրիշ բան մի հասկացեք։ Ես դիտավորյալ այսօր 100 անգամ այդ բառը կրկնում եմ։ Դիտավորյալ, որ մեր հանրությունը հասկանա, որ ում հետ գործ ունենք։ Նույնիսկ չեմ ասում, որ դա բարոյական օրենքների զուրկ մայրիկի տղեկ է։ Ես ասում եմ բարձր որակավորման զազրախոսի տղեկ, որտեղ այս մարդկանց ամբողջ ասածը կեղծիք է, Անժելա ջան։ Մեր հանրությունն էլ չգիտեք ինչու, այդ զազրախոսներին շատ է սիրում ու հավանում։ Դե հիմա շատ եք սիրում ու հավանում, ես ձեզ ասում եմ, որ այդ մարդկանց հետևից գնացողները նույն տիպի մարդիկ են։ Էլի բարձր որակավորման զազրախոսի տղեկ է։ Եթե դուք գնում եք բոզի տղու հետևից, դուք ինչ եք բոզի տղա։ Դա աշխարհում ընդունված կարգ է։ Իմ բարեկամի, իմ բարեկամն, իմ թշնամին, էլի իմ բարեկամն է, բայց իմ թշնամու բարեկամը իմ թշնամին։ Նույնն է այս բարձր որակավորման Տեսեք հարց էին տալիս, հա, դուք ասում եք շունեցիներ այսպես եմ, բայց ինչի Երևանում թույլ տվեցիք, որ գնացիք այս ճանապարհից կանգնեցիք, հա, դատախազությունում։ Լավ է, որ հումանիզմը կա, ոստիկան է վատացել, չգիտեմ ինչ, բայց այդ նույն ոստիկ կարելի է մի 5 րոպե հետ քաշվել, ոստիկանի տանային շարունակել այդ ամեն ինչը, հա, հանրահավաք է, պահանջ է եւ այլն եւ այլն։ Այդ նույն ոստիկանը չի որ քաշքշում, այդ նույն ոստիկանը չի որ պաշտպանում է Նիկոլ Փաշինյանին, այդ ոստիկանը չէր որ քաշ տալով քնչականում ոստիկանությունում դուք տեսակ այդ համայնքապետերի, քաղաքապետերի նկատմամբ ինչպես են վարվում։ Այսօր ոստիկանը Սյունեցին մենակ ասում է մեկը չկա, մեզ պաշտպանի 3000 հոգով Նիկոլին է պաշտպանում։ Այսինքն հարցը մյուս կողմն ունի։ Հիմա դե գիտեք, եթե այդպես հումանիստ են, պարոն Իսագուլյան, այդպես մարդասեր են, վաղը կարող Նիկոլին տես պաշտպանեն, ասեն, նա ինչ անենք 10,000-ի տարավ ինչ անենք, Արցախը տվեց, ինչ անենք Սյունիքը տվեց, եկեք մենք այդպես բանը բարեկիրթ ընդդիմություն ենք, մենք մեր մոտ հումանիզմը, մարդասիրությունը ամենաբարձր կետում է, անգամ երկիրը հանձնած, չգիտեմ ինչ վերջին ստահակի նկատմամբ, չգիտեմ, ձեր կողմից այդ ամենը լավ կանի, որ ընդդիմությունը ինքը իր մեջ այդ խնդիրները քննարկի։ Ես շատ ցավում եմ, շատ ափսոսում եմ, որ ընդդիմության կեցվածքը ցավոք սրտի շատ հարցերում չեղավ միասնական, չեղավ ընդհանրական եւ չեղավ մտածված։ Բայց կասեմ ուրիշ բան նաեւ, որ մենք շատ ենք քննադատում ենք պաշտպանության, ուրեմն բանակին, քննադատում ենք մեր զինված ուժերին, բայց հավատացեք նրանք ամենածանր օրերին շատ կարևոր քայլ կատարեցին հնարավորություն տալով ժողովրդին, որ ժողովուրդը ազատ կարողանա արտահայտվել եւ երկրի դավաճաններին ու թշնամիներին, որոնք բունկերներով թակ տրված էին, Հայաստանից քշեն կամ ուղարկեն իրանց համապատասխան տեղը բանտ։ Ցավոք սրտի սա ընդդիմությունը ճիշտ չընկալեց։ Ես վստահ եմ, որ մեր ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների 95%-ը հրաշալի մարդիկ են, օրենքի տարի համապատասխան փորձում են իրանց պահել։ Նույնը նաև ոստիկանության։ Բայց այդ մարդիկ ուսադիր են գտնվում եւ գտնվում են հրամանի տակ։ Ես հիշում եք ժամանակին եմ ձեր մոտից բարձր ասում էի, որ ճիշտ է, որ բանակը պետք է պաշտպանի հայրենիքն ու ժողովրդին, բայց եկել է մի պահ, որ ժողովուրդը պետք է պաշտպանի զինված ուժերին եւ մեր բանակին։ Հիմա էլ ասում եմ, մի պահ է հասունացել, որ եւ ազգային անվտանգություն ծառայությունը եւ ոստիկանությունը ժողովրդի պաշտպանության կարիքը ունեն այս բարձր որակավորման զազրախոսների տղեկից։ Իրոք այդ պաշտպանության կարիքը ունեն, Անժելա։ Ոստիկանության ես, եթե ազգային անվտանգության ծառայության 95%-ի համար ես կարող եմ երաշխիք տալ գլուխս դնել, ապա ոստիկանության առնվազն 75%-ի համար ես այդ նույն բանը կանեմ։ Որտեւ այդ մարդկանց հետ շփվում ես, չէ՞, մարդ է, աշխատում են, գնում ես, մարդիկ հոգնել են այս բոզի տղեկի անպատե հրահանգներից, անպատե հրամաններից, դրանց կատարելուց։ Բայց մյուս կողմից մի լավ պատմություն կա, ես մի առիթով պատմել եմ պարոն Իսագուլյան, երբ որ ինչ որ Սուրթանի, չգիտեմ ինչ որ մի արքայի հարջին Գերեվարում տանում են, ամեն ինչ անում է որ վերադարձնի, որտեղ չքնախ պարուհի է եղել, տենց։ Հետո որ վերադարձնում է, գալիս է ընկնում է այդ արքայի ոտքերը, այնտեղից լուր է իրեն գալիս հասնում, որ այդպես հիմա շարունակում է մյուս արքայի համար այդպես ապարել, երբ որ վերադառնում է, բան գալիս է ոտքերն ընկնում, ինձ ներիր եւ այլն, ասում է ես քեզ փորձում եմ հասկանալ, ես քեզ ներում եմ, բայց դու ինչու ես այդպես ոգևորված, այդպես նվիրումով
Պարում են մյուս արքայի համար։ Հիմա ամբողջ խնդիրն է սա։ Այս նույն ԱԱԾ-ը, ոստիկանությունը, դատախազությունը, հիմա դուք ասում եք փորձում եմ հասկանալ, բայց ինչի այդպես ջանադրաբար, ինչի իրանց տենց կոտորելով, էլի Նիկոլի համար, Նիկոլին տենց պաշտպանում են, այս հարցն է։ Չէ, հիմա եթե մենք վերցնենք ընդհանուր թիվը, ընդհանուր թվից, որ մասն է ջանադրաբար անում, դա 75% է։ 75%, հիմա տեսեք, գյուղ չկա, որ շուն չլինի։ Հիմա բոլոր տեղերն էլ ցավոք սրտի օրինակ ազգային անվտանգության ծառայությունը դարձրեցին բանկի թանաքաման, ով աստու մեջը թաթախում է։ Այսինքն մարդկանց էին ընդունում, բերում էին 3 ժամ մի տեղ, գնդապետի կոչում տանում նշանակում, այն էլ տնօրենի պաշտոնակատար։ Չարամյանը ձեզ զորօրինակ։ Հիմա մենք դատավոր են տարել, ուզում ենք դարձնել։ Հիմա այո, դրա համար ասում եմ, ազգային անվտանգության ծառայությունում 95%-ի համար պատրաստ եմ գլուխս դնել։ Որտեղ այդտեղ աշխատում 5% կա, ոստիկանությունում 25%, իսկ այդ 25%-ը փոքր թիվ չի։ Դա բավականին լուրջ թիվ է, բայց այն 75%-ը ինչ մեղք ունի։ Հավատացեք մի բան, եւ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների առնվազն 80%-ը։ Ես ասում եմ, պաշտպանության նախարարության, զինված ուժերի աշխատակիցների 85%-ը, ոստիկանության 95%-ը վարկերի տակ է։ Այդ մարդիկ վարկերի տակ են հիմա։ Մեր եւ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները, եւ ոստիկանության աշխատակիցները, եւ զինված ուժերի աշխատակիցները, մեծ մասը վարկերի տակ է։ Այդ մարդիկ եթե մի ամիս աշխատավարձ չստանան, իրանց տունն էլ է ձեռներից գնում, ամեն ինչ իրանց ձեռից գնում է։ Մարդիկ փողոց են մնալ, փողոցում։ Հիմա եթե օրինակ գիտեք ընդդիմություն, չգիտեմ ծրագիր ունեն, չունեն։ Հիմա կասեն էլի Իսագուլյանը պոպուլիստական ոչ, մենք այս ծառայության աշխատակիցները, որոնք ծառայում են հայրենիքին, իրավունք չունեն վարկի տակ լինելու։ Օրինակ նոր իշխանությունները, որ երբ որ Նիկոլին քշեր, պետք է 100% ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների, ոստիկանության եւ զինված ուժերի աշխատակիցների վարկերի մարումը վերցնեն իրանց վրա։ Եվ չեմ ասում բժիշկները, ուսուցիչները, մյուսները։ Սա շատ կարևոր է։ Հիմա այս մարդիկ չգիտեն ինչ անեն, որտեղ ընդդիմությունն էլ իրան հավատացեք, եւ որ զինված ուժերը հայտարարություն արեց, իրանք սխալ մեկնաբանեցին։ Օնիկ Գասպարյանը շատ հստակ որ իրանք ժողովուրդ, իրանք միանգամից, տեսակ մեր գործունեության արդյունքում քայքայվում են պետական ինստիտուտները, բանակը չէր քայքայվում, զինված ուժերը չէին քայքայվում, եւ պետք չէր այդպես հայտարարություն անել ընդդիմությունը։ Նրանք ժողովրդի կողքին էին, ոչ ընդդիմության։ Սա էլ չկարողացան հասկանալ։ Անջելա ջան, բաներ կա, որ մենք պետք ճիշտ գնահատենք, ճիշտ վերլուծենք, ճիշտ առաջարկ անենք։ Սրանք իրանց պոպուլիզմով, իրանց կեղծիքով, իրանց բարձր որակավորման զազրախոսի տղաներ լինելով անդերձ, կարողանում են մեծ բաներ ասել, որ հանրությանը թվում է թե հեսա վաղը իր կյանքը դառնալու է։ Հիմա տարել 7000 մարդ են սպանել, 10000 քառակուսի կիլոմետրից ավել հայրենիք են ծախել, ուլը համարձակվում են խոսալ։ Դա մեր թուլությունից է, որովհետև այն ժամանակ որ մենք պիտի կանգնեինք զինված ուժերի թիկունքին չկանգնեցինք։ Հիմա պիտի կանգնենք ազգային անվտանգության ծառայության ու ոստիկանության թիկունքին։ Նույն դատախազության տղերքն են արդեն օգնել։ Հավատացեք, ես առնվազն 17-18 գործով անցնում եմ հիմա։ Այդ քննիչները կանչում, օրինակ այսօր էլ Արտաշատում էլի դատս է։ Դատերիցս մեկն է ժամը 4:30։ Հիմա այդ մարդկանց հետ ես շփվում եմ, չէ։ Տեսնում եմ այդ մարդիկ տանջվում են։ Հավատացեք, վերել է դատախազը, ներկայացրել է միջնորդություն վերաքննիչ, ես իրա դեմքից, իրա ոչից խոսալու, որ դողում է ձենը, բայց մարդը պարտավորված է, պատկացեք, որ բանով է հենակներով, կաստիլներով, ոտսկոր, մարդիկ գնացել աթոր են բերել, նույն մարդիկ, որոնք ինձ պահանջում են, որ ինձ կալանավոր է։ Կիսատ մնաց Բայդենի հետ որոշումը չհասցրեցին։ Շատերը չգիտեն, որ ժամանակին Ռեյգանն էլ, Կարտերն էլ նման եզրույթ օգտագործել է, դա կդառնա արդեն այսպես կոչված անհերքելի, անբեկանելի, երբ որ կայացվի ստորի պալատի, վերի պալատի եւ փաստաթղթը, որ ուղարկեցին եւ Տրամպը չստորագրեց, այ Բայդենը թող այդ փաստաթղթերը ստորագրի, այսինքն պաշտոնապես
օրենքով ճանաչեն հայոց ցեղասպանությունը։ Այլապես հիմա տարածաշրջանում գործընթացներ են, պատկերացրեք Թուրքիան ու Ադրբեջանը հարձակվել են Հայաստանի, այսինքն Արցախը վերացրել են աշխարհի քարտեզից, նման մեկ ջենոսայդ եզրույթը օգտագործելով այնտեղ չի բացառվի բանի հետ պայմանավորվել է Էրդողանի, որ գիտես ինչ, օգտագործելու եմ, դե գիտես դա ոչ մի ազդեցություն չի ունենալու։ Բայց օգտագործելու եմ մի քանի օր շուխուր կլի կաստի կգնա, հետո ու է, օրենսդրով են, ոնց որ հոլոկոստն են ճանաչել, այտենց էլ թող ճանաչեն ուրեմն ցեղասպանությունը։ Եթե ցեղասպանությունը աշխարհը ճանաչի, օրինակ, եթե Միացյալ Նահանգները, Ռուսաստանը ճանաչել է, Ֆրանսիան ճանաչել է, հիմա Անվտանգության խորհրդի մշտական անդամները բոլորը թող դնեն այդ հարցը ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի նիստով, պաշտոնապես ճանաչել եւ հետևանքների վերացման հետ կապված գործողություններ պարտադրեն Թուրքիայի։ Այսինքն ճանաչումը մենակ այն չի, որ արտասանեց, հետո այդ բառը ասեց։ Կեցե Բայդենը շատ շնորհակալություն Միացյալ Նահանգների ժողովրդին, են սենատորներին, որոնք միջնորդել են, բայց արդյունքում մենք ինչ որ վտանգավոր բանել էին տեսնում հակառուսական տրամադրություն չկա, տեսնում եք դուք այդպեսի բան։ Ինչ է։ Հակառուսական տրամադրություն։ Վայ, հələ Ազատություն ռադիոկայանը նայեք, հələ մի հատ փորձեք Արման Բաբաջանովի կանալը նայել, նույն նվեր մնացականանում հետ դատվում է։ Դրա հաղորդումները նայեք, ոչ միայն հակառուսական հիստերիա է։ Իրանք փորձելու են սա օգտագործել նաև այդ նպատակներով։ Այս ամեն ինչը արվում է չի բացառում, որ Թուրքիան ու Ադրբեջանը, որոնք հիմա ֆինանսավորում են Նիկոլի նախընտրական այս կամպանիան, հենց այդ պայմանավորվածության արդյունքում է, որ Բայդենը հայտարարեց այդ եզրույթը, որպեսզի այստեղ որոշակի խմորումներ այդ առումով լինեն։ Այսինքն մենք այդ հարցերին պետք է շատ ավելի խորը մոտեցում ցուցաբերենք, քան ասես մակերեսային ուրախանում ենք, ծափ ենք տալի, չէ, թե օրենքի տեսքով ընդունեն, որպես օրենք։ Հասկանում եք, եւ որ այդ օրենք որպես կընդունեն պրեզիդենտն է կստորագրի է, այ դա կողջունենք, դրա համար կգնանք խոնարհումներ կբերենք մեր խոնարհումը, բայց քանի դեռ ուրախանում եք Ռեյգանն էլ օգտագործեք, Քարտերն էլ օգտագործեք ժամանակին այդ եզրույթը, եւ որ խորհրդային միություն դեռ կար, Հայաստանը խորհրդային միության կազմում էր, էլի ինչ որ խնդիրներ էր առաջանում, այդ եզրույթը օգտագործում էին։ Հիմա էլ չգիտեմ ինչու սաղ ասում են ճանաչել, ինչով ճանաչել, որտեղ ճանաչեց։ Ճանաչումը լինում է Շատ լավ, գանք մեր թեմային հրաժարական է տվել, մենք դա հնագրությամբ հիշեցրեցինք, որ ճիշտ 3 տարի առաջ Նիկոլ Փաշինյանը խոսելով Սերժ Սարգսյանի մասին ասում էր, որ նա իրավաբանները բոլորը ուսումնասիրված է, պարզ է ըստ սահմանադրության հակասահմանադրական է, որ Նիկոլ Սերժ Սարգսյանը եթե հրաժարական տա, ապա ինքը չի կարող մնալ պաշտոնակատար։ Հիմա այն խոսքերը վերադարձնում ենք իրեն եւ այստեղ Գեորգ Պետրոսյանն էլ դիմեց դատախազին, որ պետք է անմիջապես, եթե հանկարծ ինքը որևէ որոշում կայացնի հրաման արձակի, ապա պետք է անմիջապես գործ հարուցվի եւ ձերբակալվի Նիկոլ 10 թվականի դեկտեմբերին ինքը նույն բանը արել է, ախր Անժելա ջան։ Այսինքն մեկ անգամ արդեն հանցագործություն իր կողմից ունենք կատարած։ Հիմա կրկնահանցագործություն նույն խնդրով էլի կրկնահանցագործ է։ Եթե այն ժամանակ ուրեմն Արտուր Դավթյան, հա, դատախազը ոչինչ չի արել, հիմա խիպտի անի։ Բայց հիմա քանի որ ամբողջ աշխարհին դեմ են տվել իր ելույթը, որ ինքը ասում է իրավաբանների, որոնցից մեկ եղել է Արտուր Դավթյանը։ Ես չգիտեմ, ոնց է պատասխանել։ Ասեք ամեն անգամ ասում են զազրա խոսում են, չարա խոսում են, սա այսպես, դե ինքը մեծ ավանտյուրիստ է, էլի։ Հիմա ինչ է ասելու։ Նիկոլի ոնց է պատասխանելու։ Ես չգիտեմ, անկեղծորեն չգիտեմ։ Ու մի բան էլ ես արդեն մի քանի անգամ ասել եմ, բայց ուզում եմ սա ֆիքսվի։ Ուրեմն հույսից հարավ ճանապարհ Սոտքից մինչև Մեղրի երկաթգիծ ուրեմն կա ֆինանսավորողը, սա ես ասում եմ ցավոք սրտի ոչ ասում եմ, սա անպայման ֆիքսեք Անժելա ջան։ Առանձին վերնագրով դրեք, որտեղ ձեր հայլո առաջ շատ լավ նայում է հանրությունը։ Հիշեք, հյուսիս հարավ, այսինքն Սոտքից մինչև Մեղրի երկաթգիծ եւ ավտոճանապարհ կա ֆինանսավորողը, կան կառուցողները, այդ մարդիկ փորձել են կապի մեջ մտնել մեր այս գործող իշխանությունների հետ, որ իրանք պատրաստ են այդ ճանապարհները սարքել, Հայաստանից որևէ բան չի պահանջվում, որևէ փող Հայաստանից չի պահանջվում, իրանք անելու են, իրանք շահագործելու են, իրանք ամեն ինչը կանեն,
Եվ Իրանի Իսլամական Հանրապետության կողմից էլ 42 կիլոմետր ընդեղ իրանք էլ պատրաստ են իրանց մասով կառուցել, մեզ այլևս ոչ Նախիջևանի, ոչ Ադրբեջանի ճանապարհները պետք չեն լինելու։ Այսինքն թուրք իշխանությանը եթե մենք հեռացնում ենք, տեսեք դեռ ինչքան շանս ու հնարավորություն ունենք։ Չես առաջարկը արվել է նաև Նիկոլ Փաշինյանը, Տիգրան Ամինյանը լինելով հակա հայ թուրքասեր մարդիկ մերժել են այս առաջարկը։ Այս առաջարկը նույնպես եմ կրկնում, եւ որպես պետաքսի ճանապարհի հատուկ մաս, եւ շատ մեծ շահագրգռություն կա, վերջերս Հնդկաստանի կառավարության կողմից նույնիսկ այս հարցի հետ կապված, որ Պարսկաստան, Հայաստան, Վրաստանով դեպի Սևծով հստակ ասվել է, նույնիսկ Հնդկաստանը, Չինաստանը, Պարսկաստանը, այս ամեն ինչում շատ շահագրգռված է։ Հավատացեք, որ ես կուզենայի, որ այս թեման առանձին, տեսեք, քանի որ խոսում ենք բարձր որակավորման զազախոսների մայրիկի տղաների մասին, մեր հիմնական ժամանակը անցնում է հապավումը արտասանելով, չնայած թող հազրության մեջ ֆիքսվի այդ բանը, որ իրանք ովքեր են, բայց սետ զուգահեռ տեղի են ունենում աշխարհաքաղաքական գործընթացներ, որոնցից մենք զուրկ ենք մնում, որտեղ ունենք թուրքական փողերով, թուրքական շահերով Հայաստանում իշխանության բերված թուրքացած հայեր։ Սա սյունեցիները ինչի հիմք դրեցին։ Սյունեցիները ախր պետք է նույն ձևով, հարգելի սյունեցիներ, Արմեն Սարգսյան, բարձրագույն որակավորման զազրախոսի տղեն, այսինքն բարձրագույն բոզի տղե, ավելի վտանգավոր է, քան Նիկոլ Փաշինյանը։ Սրան էլ պիտի Սյունիքից վտարեք, հետո ինչ որ ինքը Թաթոյանի հետ է եկել։ Թաթոյանի պիտի ասեք մի րոպե դու մի կողմ քաշվի, ու մի հատ չափալախ պետք է, չափալախի համար դատ չի ասում։ Աբա իսկ ամեն սյունեցի մի հատ չափալախ էր Արմեն Սարգսյանից մեծ տիկեն ականջը կմնար։ Չի կարելի այդ ապուշին թույլ տալ, որ նա մտնի Սյունիք։ Ոչ կարելի այդ բարձրագույն որակավորման զազրախոսի տաղուն թույլ տալ մտնի Սյունիք։ Հիմա նա Փաշինյանին խաղացնում է, հիմա Մարուկյանին է ուզում բերել իշխանության։ Թուրքերից էլ փող են առել։ Չի կարելի, չէ, վերջապես մեր հանրությունը գործը կիսատ չպիտի թողնի։ Մի փոսից դուրս գամ, ես ավելի կեղտոտ փոս ընկնի։ Եկալ եք ուսումնասիրեք, չէ, Մարուկյանի կյանքում է, շուտով ես կհրապարակեմ իհարկե։ Էլի կրթություն չունի, էլի ինչքան փաստաթուղթ ունի սուտ կեղծած փաստաթղթերը։ Եվ այո, Մարուկյանը, Էդմոն Մարուկյանը։ Սա հասկանա, մեր ազգը ամեն ինչ կիսատ է անում, մեր քաղաքագետները ամեն ինչ կիսատ են թողնում։ Ասում են այդ ճանապարհի փողերը հանրապետականները կերել են, հիմա ինչի մասն եք խոսում։ Տեսեք հələ դեռ էսենց մարդիկ կան։ Որ ճանապարհի։ Այդ որ դուք հիմա առաջարկում եք, այդ ճանապարհի փողերը վաղուց կար, չգիտեմ ինչ կար, հենց թեզերն են զարգացել։ Այդ ասողը, եթե Ելենա բարձրագույն որակավորման զազրախոսի տղա չի, աղջիկ չի, թող գա իմ մոտ նրան, այդ ով է տվել այդ փողերը, որտեղից են տվել, ոնց են տվել, իր մաման է տվել։ Ագր այդ տեսներին պետք է ասել, արի տենան, աղջիկ ջան, ով է տվել այդ փողերը։ Գիտեք այդ ոչխարային հայտարարությունները, որ տվել են, ով մամա տա տվել։ Տեսնեի ուղիղ արդեն մամա տա տվել, արա։ Տիկինը ասեցի։ Տիկինը ինչ ուզում են լի, բայց ասում է որ տվել են։ Որտեղից գիտի որ տվել են։ Իրանք որ տալիս են, գիտեն մեզ էլ են տալիս։ Իրանք տվող են, չէ։ Դե Նիկոլի բառերն են կրկնում, ամեն ինչ տարել են։ Հիմա Նիկոլի բառերը ասել են դրանք բարձր որակավորման զազրախոսի դուստրեր ու զավակներ։ Հետաքրիր է, այսքան կոտորածից երկիրը տալուց հետո չէ շարունակում կրկնել այդ մարդու։ Իրանց հարցը։ Բարձր որակավորման զազրախոսի տղաների իմաստը կյանքի դա է։ Ասեցի տիկինների, աղջիկների։ Դրա ինչ տարբեր։ Ամփոփում ենք, հա, պարոն Իսագուլյան, բուն թեման հրաժարական է տվել, բայց շարունակում է մնալ պաշտոնակատար։ Իր քիչերը հիշեցրեցի։ Հանցագործությունը ծանր հանցագործություն է, իրավունք չունի։ Եթե հիմա ազգային ժողովի դիմադիր խմբակցությունների այդ հարցը ամենաբարձր մակարդակով չբարձրացնեն, դատախազը քրեական գործ չհարուցի, Նիկոլ Փաշինյանը չկալանավորվի, նշանակում է ընտրությունները կեղծվելու են, արվելու է այն ինչ որ արվելու է։ Տեսեք, հələ սպասենք տենանք այն ոչխարը,
որի անունը Հայաստանի Հանրապետության նախագահ է, մեռած չթաղացել, բարձրագույն որակավորման զազրախոսի տղեր եւ Գոմիկի պապան, ինչպես իմ ընկերն է սիրում, ընկերոջ երեխեն է սիրում, որ ես իրան անվանում եմ։ Հիմա այդ մարդը տեսնենք ինչ արձագանք է տալի, եթե մարդ է էլի։ Թող ասի որ բանի սահմանադրության վախենում եք Արմեն Սարգսյանը մի բան չգտնի, այսօր կասի վաղ ասենց կասի մյուս օրը սդի վրա կգցի, այն մյուս օրը բտախի վրա, այն մյուս օրը հարևան գառնիկի վրա, այն մյուս օրը չգիտեմ։ Դրա համար էլ ասում եմ Անժելա ջան, իրանք բոլորը բոզի տղեկ են։ Էլի կրկնեմ, բարձրագույն որակավորման զազրախոսի տղեկ։ Հապավումն եմ ուզում։ Մեղա չես դրաստված։ Սա հատուկ եմ անում ժողովուրդ ջան, տեսեք պարզ ասում եմ, ես էլ կարձանագրեմ դե քննիչները դեղին ասում, այո որ մեղվի ձեր մեջ թե իրանք ովքեր են, բարձրագույն որակավորման կամ բարձր որակավորման զազրախոսի տղեկ։ Բավական լավ էլ հապավումը մի ասեք, այդ ասեցիք արդեն պարզ դարձավ, թե ինչ է, հիմա դե տեսեք, առջևում ընտրություններ են, պաստորեն գնում ենք, հա ընտրության։ Դե հիմա մեզ պարտադրում են ցավոք սրտի, եթե թույլ տանք այսինքն կռիվը մեծ չլի, մինչև ընտրություններ հարցը լուծելու ակնկալիքով, ապա Հայաստանի կործանում է դա նշանակում, իսկ մենք իրավունք չունենք այդ կործանումը թույլ տալու, իրավունք չունենք իսկապես։ Մենք էլ ելնենք ճակատամարտ, մեծ ճակատամարտ եւ փորձենք գոնե մինչև ընտրությունների օրը ընտրությունների հարցը լուծել։ Օրենքների շրջանակներում, էլի թող չկարչեն բարերից։ Իսկ այդ օրենքները շատ մեծ հնարավորություններ են տալի եւ մեր հիմնական ախոյանը բարձր որակավորման զազրախոսը։ Բայց նորից հնչեցրեք, հա, ինչ էր ասում Նիկոլ Փաշինյանը 3 տարի առաջ։ Խնդրեմ, հենց հիմա։ Հենց հիմա հիշեցնել, որ այդ դեզերանավը Վերլուծելով Հայաստանի օրենսդրությունը արձանագրել են, որ վարչապետի երաժշտականի պարագայում չի կարող լինել վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Հայաստանի Հանրապետության վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար։ Այսօր իրավաբանները վերլուծելով Հայաստանի օրենսդրությունը արձանագրել են, որ վարչապետի երաժշտականի պարագայում չի կարող լինել վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար։ Տեսեք, ձեզ հուշում են, ասում են հապավումը, այդպես չի, հապավումը պարոն Խաչատրյանն ասում բարոյական օրենքներից զուրկ։ Ինչը։ Բարոյական օրենքներից զուրկ, իսկ դուք ասում եք բարձր որակավորման։ Բարոյական իմ պարագայում այդ հապավումը բարոյական օրենքներից զուրկ մայրիկի տղեկ չէ։ Բարձր որակավորման զազրախոսի տղեկ։ Այդ է։ Շնորհակալություն, պարոն Իսագուլյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Հետևենք զարգացումներին, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Մի քանի րոպեից իմ հյուրը կլինի Էդգար Ղազարյանը, նույն թեմայի շուրջ շարունակելու ենք մեր զրույցը։ Շնորհակալություն։ Ես լավ շնորհակալ եմ։